Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, մի թեթև փորձեմ համ թեմայի մեջ մնալ, համ թեմայից դուրս գալ։ Ուրեմն կոնվենցիայի առումով, պարոն Իգիթյան, հարկային կոնվենցիային է խոսքը վերաբերվում, քննարկվել է մեր հանձնաժողովում, գլխադասային տնտեսական է, տեղեկանքները ներկայացվել են, հակասություններ չկան, թե օրենսդրության, թե սահմանադրության մասով։ Ինչ վերաբերում է այս վարկային համաձայնագրերին, մենք սկսեցինք արդեն բովանդակային քննարկում ծավալել, իմ կարծիքով այդ ժամանակը գալու է, բայց քանի որ որոշ հարցեր հնչեցին, մասնավորապես պարոն Ուրիխանյանի հարցինի պատասխան, այնպես ստացվեց, որ դեֆիցիտ է բյուջեի, եթե մենք ունենք, դա արդեն վատ բան է, այդպես չի, պարոն Ուրիխանյան։ Բյուջեի դեֆիցիտ մենք միշտ ունեցել ենք ու դեռ կունենանք, ինչպես աշխարի բոլոր երկրները համարյա, ու դեֆիցիտը արվում է նաև միտումնավոր, այսինքն պետությունը դրանով ցույց է տալիս, կամ ոչ թե ցույց է տալիս, այլ վարվում է այսպես, ավելի շատ ծախսում է, քան հավաքում է հարկերի տեսքով, որպեսզի տնտեսությունը ակտիվացնի։ Պրոֆիցիտի քաղաքականությունը ուրիշ նպատակով են վարում։ Դրա համար ես կարծում եմ, եթե դուք պարոն Մելքումյանին խնդրեք, պարոն Մելքումյան ձեզ հանգամանորեն այդ ամբողջ մեխանիզմը կբացատրի։ Այդ, որ ասում եք, լավ չի այն, որ դուք փորձառու պատգամավորեք ու այդ բյուջեի դեֆիցիտի մասին ասում եք լավ չի։ Այդտեղ վատ ու լավի բան չկա։ Նաև կարելի է այդպես համարել, լավ չի, որ դրա կարիքը կա, պարոն Ուրիխանյան։ Ես չասեցի լեկցիա, դուք ասեցիք, ես պարզաբանում եմ այն, ինչ կատարվում է Հայաստանի Հանրապետության տնտեսության մեջ, որովհետև մենք ասում ենք փորձառու չեն, օրինակ իմ քայլի պատգամավորները, դուք արդեն, չգիտեմ, որոշ գումարման պատգամավորն եք, այդ բյուջետային գործընթացը այդքան մեծ, չգիտեմ, հարցականներ չի պարունակում, ամեն ինչ շատ պարզ է, բյուջեի դեֆիցիտն է շատ պարզ հասկացություն է։